Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես քիչ առաջ ասացի, անդրադառնալու ենք ԵՊՀ-ում տեղի ունեցող զարգացումներին, ընդ որում անդրադառնալու ենք մի քանի ամսվա վաղեմության իրադարձության և փորձենք հասկանալ, թե ինչ եղավ դրանից հետո։ Եթե հիշում եք, մենք ցուցադրել ենք ուղիղ եթերում, թե ինչպես են Բերմանի ենթարկում Երևանի պետհամալսարանի ուսանողական խորհրդի նախագահ Դավիթ Ափոյանին, հետո պարզվեց, որ ձեռնաշխտաներով նրան Բերմանի ենթարկելուց հետո նրան այնուամենայնիվ վկայի կարգավիճակով են ներգրավել գործում և այնտեղ արդեն տրամաբանական հարցեր էին առաջանում, թե ինչ է դա նշանակում։ Ես հիմա հիշողության թարմացման համար ձեզ կառաջարկեմ դիտել կարճ տեսանյութ, այնուհետև կզրուցենք, բայց մենք ունենք նաև ուղիղ միացումներ շատ շուտով, որովհետև սկսվում է քարոզարշավը, եթե այն մեկնարկի մեր զրույցից ավելի շուտ թերևս կընդհատվենք, կմտնենք ուղիղ հեռարձակում, այնուհետև կշարունակենք մեր զրույցը։ Երևանի պետական համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ Դավիթ Ափոյանին ձեռնաշխտաներով Բերման ենթարկեցին ոստիկանության Մարաշի բաժանմունք։ Մինչ հստակ տեղեկություն չկար, թե ինչու են Բերման ենթարկել նրան, Դավիթին տեղափոխեցին կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական բաժին։ Որոշ ժամանակ հետո արդեն պարզվեց, նա քննության է եղել, դրանից հետո գնացել է Բուհի իր աշխատասենյակ։ Այնտեղ հանդիպել է քաղաքացիական հագուստով իրավապահներին, ովքեր հայտնել են, որ ինչ-որ գործի շրջանակում հարցեր ունեն իրեն։ Դավիթն էլ իր կարծիքով սպառիչ պատասխաններ է տվել, սակայն կարճ ժամանակ հետո ասել են, որ նրան պետք է ոստիկանական բաժին տեղափոխեն։ Պահանջեցի հիմքը, ինչ հիմքով եք կամ ինչ կարգավիճակով եք դուք ինձ տանում կասկածյալի, վկայի, մեղադրյալի։ Ասեց կգնանք, այնտեղ կտեսնեք, հետո ասեց, որ կասկածյալի բանով են, կարգավիճակով պետք է գնանք։ Դավիթ Ափոյանի խոսքով իրավապահները չեն սպասել փաստաբանի գալուն և ձեռնաշխտաներով Բերման են ենթարկել իրեն։ Շատ դատապարտելի երևույթ է առհասարակ, ու ոչ միայն ինձ ու խորհրդի նախագահին, այլ ոչ մի ուսանողի նման կերպով չպետք է վերաբերմունք ցույց տան, նման վերաբերմունք չպետք է ցույց տան, դա վիրավորական վերաբերմունք է, հա։ Ուսանողական խորհրդի նախագահը հարցակնվել է որպես վկա։ Թեման օրերս ԵՊՀ իրավագիտության ֆակուլտետի շենքի մոտ տեղի ունեցած վիճաբանությունն ու հնչած կրակոցներ, որի տեղի ունենալու ժամանակ ես եղել եմ Երևանի պետական համալսարանի գլխավոր մասնաշենքի 6-րդ հարկում մեր մրցաշարի փակման առողջության եմ մասնակցել։ Ինչ վերաբերում է Բերման ենթարկելուն, ապա ոստիկանների գործողությունները կբողոքարկեն։ Մեր ներքին համոզմունքը նաև Դավիթ Ափոյանի հետ են քննարկել, այն էլ որ իրավաչափ չի եղել նման կարգով Երևանի պետական համալսարանի ուսանողին, ուսանողական խորհրդի նախագահին Բերման ենթարկել ոստիկանության բաժանմունք, այնուհետև հարցակնել ՎԿ-ի կարգավիճակում, քանի որ վերջինս որևէ առնչություն չունի։ Դավիթ Ափոյանին արդեն երկրորդ անգամ են որպես վկահարցակննում իր բնորոշմամբ տարօրինակ հիմքերով։ Նախորդը մի դեպքի շրջանակում էր, որի կատարման ժամանակ ինքը բանակում ծառայելիս է եղել։ Նախորդ եղավ հոգաբարձրության խորհրդի նիստից անմիջապես հետո, հիմա է վաղը չեմ ու ամսի 26-ին հոգաբարձրության խորհրդի նիստ ալինելու։ Սրանք պատահականություններ են, բայց երբ որ պատահականություններն արդեն դառնում են օրինաչափություն, արդեն դու դրանց պատահականություն որպես վերաբերվել չես կարող։ Թամարա Գասպարյան, Կարեն Պետրոսյան, Էդվարդ Ասատրյան, Երկիրն այսօր։ Դուք դիտեցիք մեր գործընկերների երկիրը այսօրի պատրաստած տեսանյութը, որը արվել էր շուրջ 1 տարի առաջ, անգամ ավելին։ Հետևողական լինելով գործի քննությանը, տաղավարում հիմա արդեն հյուրընկալել եմ ԵՊՀ ուսանողական խորհրդի նախագահ Դավիթ Ափոյանին և նրա փաստաբանին Տիգրան Ղազարյանին։ Բարի լույս։ Բարի լույս։ Խնդրում եմ տեղեկացրեք, ինչ ընթացք է ստացել գործը և արդյոք մինչ օրս ավարտված չէ։ Սկզբնական շրջանում մեր կողմից ներկայացվեց հանցագործության մասին հաղորդում, այն մասին, որ իրապահ մարմինների կողմից թույլ էր տրվել իրենց լիազորությունների չարաշահում կամ տեղեր ունեցել պաշտոնական անփոփոխություն։ Արդեն բնականաբար այդ հարցը պետք է պարզվեր նախաքննության ընթացքում, տեղեր ունեցել դիտավորությամբ, թե տեղեր ունեցել անզգուշության արդյունքում։ Սակայն հատուկ հնչական ծառայությունը ի զարմանս մեզ գրությամբ էր պատասխանել մեր կողմից ներկայացած հանցագործության մասին հաղորդմանը, դեռ ավելի նյութերը ամբողջությամբ ուղարկել էր ոստիկանության ներքին անվտանգության վարչություն, իբրև թե ծառայողական քննություն իրականացնելու համար։ Այսինքն հարցը դիտարկելով ոչ թե հանցագործություն և ոչ հանցագործություն տիրույթում, այլ հարցը դիտարկելով արդյոք կարգապահական խախտում թույլ տրվել էր անձի կողմից, թե ոչ, իրապահ մարմնի աշխատակցի կողմից, թե ոչ։ Սակայն մեր կողմից բողոք ներկայացվեց սկզբում դատախազին, հետո ներկայացվեց բողոք Առաջին Այտյանի դատարան։ Այնց Առաջին Այտյանի դատարանում այդ հարցը քննարկվեց, թե արդյոք հատուկ քնչական ծառայությունը իրավունք ուներ մեզ գրության պատասխանելու, թե ոչ, թե պետք է հարցը բովանդակային տեսանկյունից քննության առարկա դարձներ և պարզեր արդյոք Դավիթ Ափոյանի հետ տեղի ունեցածում
որևէ իրապահ մարմնի աշխատակցի կողմից հանցագործության հատկանիշներ պարունակող առարթույլեր տրվել, թե ոչ։ Առաջին Ատյանի դատարանի կողմից բավարարվեց մեր կողմից ներկայացված բողոքը, և ի զարմանս մեզ կրկին բողոք ներկայացվեց արդեն վերաքննիչ դատարան դատախազության կողմից։ Իրենք նշում էին, որ առաջին Ատյանի դատային դատական ակտը հիմնավոր չէ և պետք է առհասարակ գործի քննություն տեղի չունենար, նյութեր չնախապատրաստվին։ Վերջերս մայիս ամսվա սկզբին վերաքննիչ քրեական դատարանի կողմից դատախազության կողմից ներկայացված բողոքը մերժվեց, վերաքննիչ բողոքը մերժվեց, և նրանց կողմից մեր տեղեկությունների համաձայն վճռաբեկ բողոք չի բերվել, դեռ ավելին հատուկ քննչական ծառայությունից արդեն իսկ մեզ հետ կապ են հաստատել, որպեսզի բացատրություններ ներկայացնելու համար Դավիթ Ափոյանը ներկայանա իր փաստաբանի հետ միասին, և այստեղ ուշադրություն դարձնենք, որ ինչպես դուք նշեցիք, ավելի քան 1 տարի առաջ է դեպքը տեղ ունեցել, և որքանով է արդեն արդյունավետ լինելու քննությունը, երբ որ դեպքից անցել է ավելի քան 1 տարի շարունակ։ Բնականաբար այդ ողջ ընթացքում ապացույցների ոչնչացման հարց կարող է առաջանալ, կարող է վկաների հիշողության փոփոխություններ տեղի ունեցած լինեն, և մանրամասներ որոշ չհիշեն։ Իհարկե շատ ուրախ ենք, որ ամբողջ տեսանյութով ֆիքսվել է, ձեր կողմից էլ հրապարակվեց, և շատ փաստեր հերքելը արդեն կլինի անիմաստ և դժվար, իհարկե։ Դավիթ, ինչ բացատրություն կընդունեք, ընդունելի են արդյոք առհասարակ բացատրությունները, և ինչ տեսքով դրանք պիտի լինեն, որ դուք դրանք ընդունեք։ Տեսեք, նախ այսքան վճռական գնալը, որ 1 տարի մենք պայքարում ենք այդ գործի բացահայտման համար, պայմանավորված է մի քանի հանգամանքով։ Նախ Տիգրանը նշեց, որ մենք երկու հիմքով ենք դիմել՝ անփոփոխություն, անզգուշություն կամ դիտավորություն։ Անզգուշության պարագայում մենք պետք է հասկանանք, որ եթե ոստիկանը զբաղեցնելով որոշակի որոշ պաշտոն ունի լիազորություններ, նա պետք է հասկանա, որ չտիրապետելով իր գործին, նա չպետք է կտրուկ գործողությունների գնա, որովհետև դա վնասում է ամբողջ համակարգի հեղինակությունը։ Նա իր գործողություններով, նա իր անզգուշությամբ գործին ոչ ամբողջական լիազորություններին չտիրապետելով, նա վնասում է մի ամբողջ համակարգի հեղինակություն, որտեղ աշխատում են իրենք իր գործի նվիրյալներ, ու միգուցե նա այդտեղ չաշխատելով գնա մի ուրիշ տեղ աշխատի, մի ուրիշ գործ արեստի տիրապետի, ավելի լավ իր ապրոստի միջոցով հաստակի, քան այստեղ մի ամբողջ համակարգի հեղինակություն ոտնատականելով։ Իսկ եթե դիտավորություն է առավել ևս, որին ես ավելի հակված եմ, որովհետև վերջին շրջանում մենք տեսնում ենք, թե ինչպես սի հստակ կազմակերպված դիտավորություններ են իրականացնում ոստիկանության ձեռքերով, հենց երեք մենք տեսանք, թե ինչպես բռնեք դրան, ու դրան հաջորդող նաև այլ դեպքը, երբ որ վազում էր ոստիկանության աշխատողը բռնելու ինչ-որ կոչեր կամ ծեցի ենթարկել առավել ևս, ոստիկանության աշխատակիցը պետք է հասկանա, որ եթե ինչ-որ մեկի հրահան գնա կատարում է, վերջում ինքն իր անձով ու իր կաշվով է պատասխան տալու իր կատարածի համար, վերջում գալու է մի օր, երբ որ նա կանգնելու է դատարանի առաջ, և իր կատարած առարկի համար ոչ թե պատասխան է տալու իր հրահանգ տվողը կամ, այսպես ասած, բռնեք դրան ասողը, այլ պետք է ինքն իր կաշվով պատասխան տա, և մենք այս օրինակը փորձում ենք ծառայեցնել նրան, որ հետագայում մեր պետությունում որևէ ոստիկան, որևէ պետական ծառայող չմտածի, որ ինչ-որ մեկի հրահանգները կատարելով նա հետագայում պատասխանատվությունից ազատվելու է։ Մենք առհասարակ ունենք խնդիր, ոստիկանությունը իրավապահ մարմինները, ուժային կառույցները, չգիտես ինչու իրենց ծառայությունը հայրենիքին ընկալում են որպես ծառայություն պետության ղեկավարի կամ պետության իշխող ուժի, այնինչ իրենց գործառույթները կայանում են պետությանը ծառայելու մեջ, պետական շահին ծառայելու մեջ, բայց օրինակ անդրադառնանք կրթական համակարգին, հա, դուք ուսուցչուհի ղեկավար եք, դուք մեծ բարոյադաստիարակչական ֆունկցիա եք նաև կատարում ուսուցչուհի, և նաև տրամադրությունների փոփոխություններ եք նկատում, ձեր դեպքից հետո կար որոշակի տրամադրությունների փոփոխություն ուսանողության մեջ, ինչպես նրանք ընկալեցին, ինչպես արձագանքեցին և փոփոխվեց արդյոք վարքագիծը։ Շատ նուրբ ու կարևոր հարցի եք անդրադառնում, որովհետև ես միշտ իմ շրջապատին, իմ ուսանողներին ասել եմ, որ պետական ծառայողին մենք պետք է հարգանքով վերաբերվենք, որովհետև նա ծառայում է մեզ, ծառայում է մեր պետականությանը։ Այսինքն անկախ ամեն ինչից դուք միևնույնը ասում եք, որ պետք է պահպանել հարգանքը։ Իհարկե, իհարկե, և տեսեք, երբ ոստիկանության աշխատողը նման վարկագից է դրսևորում, դա վնասում է իրենց ընկալմանը, հասարակական ընկալմանը ոստիկանությանը, և եթե ես իմ գիտակցությանը այդ մակարտակի չլներ, ես ոստիկան տեսնելուս պետք է զգուշանամ, որ նա իմ համար ինչ-որ խնդիր չառաջացնի, միշտեր ոստիկանությունը անվստահության և ատելության մտնոլորտ չստեղծելու նպատակ ունեք։ Ընդհակառակը, ես տեսնելով ոստիկանին պետք է ապահովություն զգամ, որ այդտեղ կա ոստիկան, և ես ապահովեմ, իսկ նման վարկագից դրսևորելով ոստիկանության աշխատակ
աշխատակիցները այդ ամբողջ հեղինակությունը ջուրն են լցնում եւ մենք այս գործերով նաեւ պայքարում ենք այդ ընկալման կարգավորման ուղղությամբ որ հետագայում ոստիկանության աշխատակիցները այդպես չանեն եւ հասարակությունը ոստիկանին տեսնելով ոչ թե իր համար խնդիր ստեղծող սուբյեկտի տեսնի այլ տեսնի իր անվտանգությունն ապահովող սուբյեկտի Տիգրան, փաստորեն ստացվում է, որ ոչ միայն ուսանողության, այլ առհասարակ Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու նկատմամբ կարող են այսպիսի կամայականությունների դրսևորումներ տեղի ունենալ, և մենք բացարձակապես այսօր պաշտպանված չենք, ոչ ոք։ Տվյալ դեպքում, երբ որ նայում ենք օրենքի տեսանկյունից, օրենքում հստակ հիմքերը նախատեսված են, որ դեպքում անձին կարելի է բերման ենթարկել։ Դեռավելին, հիմա կնշեմ, դեռավելին նաև ուշադրություն դարձնենք, որ Դավիթ Ափայանի դեպքում ձեռնաշխտաների կիրառում էր տեղի ունեցել։ Այսպիսի տպավորություն էր, որ դուք ահաբեկիչ եք։ Այսինքն հատուկ միջոցել էր կիրառվել եւ օրենքը այդ մասով եւս կարգավորումներ է նախատեսում, որ հատուկ միջոց կարող է կիրառվել օրինակ այն դեպքում, եթե Դավիթ Ափայանը ըմբոստանար չի ենթարկվել, փորձեր դիմել փախուստի, հասարակության համար վտանգ ներկայացնել, որը բնականաբար այդպես չի եղել։ Ինչ վերաբերում է բերման ենթարկելուն, անձին կարող են բերման ենթարկել, եթե առերևույթ հանցագործության կատարման մեջ են իրենք հասկացում։ Այսինքն տվյալ դեպքում օրինակ տեղեր ունեցել ձեզ կրտուկի մասնակիցներից մեկի հագուստի վրա արյան հետքեր կան եւ ոստիկանության ներկայացուցիչ երբ որ տեսնում է ակնհայտ կարող է մտածել որ ձեզ կրտուկի մասնակից է եւ բերման է ենթարկում Ինչ վերաբերում է Դավիթ Ափայանին, Դավիթ Ափայանին իր աշխատասենյակից են բերման ենթարկել։ Դեռ ավելին ես ինքս այդ պահին կապի մեջ եմ եղել Դավիթ Ափայանի հետ, նշելով որ կես ժամ հետո թող ասեն որ ոստիկանության բաժանմունք բաժի ներկայանա, մենք ինքներս կներկայանանք խուսափելու որևէ հիմք առկա չի, այսինքն որևէ դիմադրություն, որևէ հրաժարում տեղի չի ունեցել։ Եվ այս հանգամանքներում ձեռնաշխտաներով Դավիթ Ափայանին հատուկ միջոցի կիրառման բերման ենթարկելը մի քանի ոստիկանի կողմից առնվազն առերևույթ հանցագործության հատկանիշներ պարունակում է ըստ մեզ եւ դրա համար դիմել ենք որպեսի պարզվի կամ քաղաքական ենթատեքստ Զգացել եք ձեր գործունեության ընթացքում վերջին տարիներին, որ գուցե նմանատիպ վարվելակերպը քաղաքական ենթատեքստ ունի, որովհետև միգուցե իշխանությունն ուզում է ենթարկացնել իրեն ԵՊՀ-ն, ամբողջ դասախոսական կազմը, ղեկավարող մարմինները։ Գիտեք, ես դա չեմ բացառում, ուղղակի քաղաքական ճշմարտ միջոց է։ Ես նաև այս վիդեոյի տեսավորողակի մեջ ասեցի, որ մի քանի դեպք այդպիսին, այդպիսի դեպքեր եղել են, եւ առաջին անգամ չի որ ինձ հրավիրել են ոստիկանության բաժանմունք, եւ առաջին անգամ չի որ ճնշումներ եղել ինչպես իմ, այնպես էլ այլ իմ թիմակիցների հանդեպ, ովքեր փորձում են համասարանը անկախ պահել, բայց եթե դա լիներ ոչ իմ անձի հանդեպ, բայց ոչ համասարանում, այն որ ասում են դա տղամարդ ենք, թող ունեին էլ դիմանանք, բայց համասարանի ձեռնաշխտաներով բոլորին հրապարակային ու ես դա կապում եմ նաև նրա հետ, որ նրանք փորձում էին այդ գործողություններով ցույց տալ մյուսներին, որ եթե յուրաքանչյուր ձեզանից որևէ մեկը նման դիմադրություն ցույց տա եւ մենք կանքը չարվենք, այսպես կվարվենք, նման վարկանիշ չպետք է։ Եվ ինչ, ուսանողությունը ընկրկեց եւ դարձավ ավելի ենթարկվող, հա՞։ Իհարկե ոչ, եւ ես այսին վարկագծով փորձում եմ ապացուցել ցույց տալ բոլորին եւ այսպես ասած բոլորին շարժիչը լինել նաեւ, որ որը մեկը չպետք է անկրկի իր համոզմունքների համար պայքարելուց եւ հատկանշական է մի հանգամանք, որ տեսեք Տադախարյան աշխատակից ես փորձեմ նրա վարկագիծը ոչ իրավականորեն մեկնաբանել որպես քաղաքացի հակապաստարկներ էր բերում, թե եթե մենք այս գործին ընտաստանք, մենք խոչընդոտենք ոստիկանության հետագա աշխատանքին։ Հարգելի Տադախաս, ինչին եք խոչընդոտում, դուք ինչի համար եք պայքարում, դուք պետք է պայքարեք արտադրության համակարգի կայացման համար, թե ինչ-որ անսահման լիազորությունների համար, որ կամ ինչ-որ մեկի վերևից իշ ծառայողական հեղինակությամբ հրահանգիչեցված պարտականությունները կատարելու համար, հանձնարարությունները կատարելու համար, այստեղ հստակ է, որ ինչ-որ մի բան կա, ինչ-որ մի բան այն չի, եւ եթե մենք չպայքարենք սրա հետ, սրա համար, այս խնդիրը վերացնելու համար, հետագայում մենք խնդիր կունենանք մեր հզոր պետության կառուցման գործում։ Դավիթ, իմ վերջին հարցը ձեզ, հիմա նախընտրական պայքարը տեղի ունենում եւ հասարակությունը բավականին պարակտված է, եւ դա չի կարող չդրսևորվել նաեւ ձեր սերնդի վրա, ուսանողության սերնդի վրա։ Ինչպես է ընթանում նախընտրական քարտուղարշավը, ես նկատի ունեմ բարոյահոգեբանական տեսանկյունից, ուսանողության շրջանում, արդյոք կա պարակտում, արդյոք կա ատելության այդ
արտացոլանքը, որը տարածվում է բեմերից, հա, իշխանական լծակների, արդյոք դա անդրադառնում է ուսանողության վրա, հաշտ են արդյոք միմյանց հետ, անգամ եթե ունեն հակադիր կարծիքներ, կարողանում են արդյոք միմյանց համոզել, բացատրել, խոսել իրար հետ, թե ավելի ագրեսիվ են, նկատել եք նմանատիպ դրսևորումը, ինչպիսին է մեր երիտասարդությունը ներկա քաղաքական փուլում? Միանշանակ ատելություն, այսպես ասած ագրեսիվ վարկագծի դրսևորումները ցավոք սրտի աճ են, նկատելի է եւ աճ է գրանցում, ու դա շատ ցավալի է, որ հենց հիմա, երբ որ մենք պետք է ավելի միավորված լինենք, դա աճ է ցույց տալիս, աճ։ Գիտեք, չէի ուզեն այս ամենը քաղաքացնել, բայց քաղաքականացնել, բայց եթե դա հենց երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի կողմից քարոզարշավի ժամանակ դրսևորվում է, ապա քաղաքացին ուսանողը, ում համար երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը հեղինակություն է, դա տեսնելով նա նաև պետք է դրսևորում նա իր վարկագծությունը։ Այո, հայելաձև արտացոլվում։ Այո, եւ այդ ամենը չի, այդ ամենից չի կարող անբաժանել հենց ուսանողությունը, որտեղ ուսանողությունը հենց ինչ որ հասարակության մաս ու շարժիչ ուժն է, ու ցավոք ծրտի, երբ որ ուսանողությունը հիմա տետապեր չփման բացակայություն կա, նրանք համասարան չեն գալիս, կոմունիկացիան բաց է, հիմնական սոցցանցերով են կոմունիկացիան ապահովում, իսկ սոցցանցերում վխտում են օգտատերերը, ովքեր իրենց գործնական հիմնական նպատակը ատելության խոսք կարոզելն է, արդյունքում ենթագիտակցության մարդու ենթագիտակցության վրա դա ազդում է, եւ մենք հետագայում շատ գործ ունենք անելու նաեւ այդ ուղղությամբ։ Այդ մասին եմ ուզում հարցնել, կան միջոցներ, գործիքներ, ինչպես վերականգնել փոխադարձ շփումը, փոխադարձ վստահություն, հարգանքը։ Առաջին հերթին իմ սեփական համոզմամբ, անձնական համոզմամբ, դրանք վերականգնելու համար պետք է այս իշխանության զբաղեցնող, ատորը զբաղեցնող անձանց հեռացնել այս պաշտոնից։ Այսինքն ատելության օջախը պիտի հեռանա։ Իմ համար, այո, շատ ճիշտ նշեցիք, ես իմ հաջորդ միտքը ուզում եի ասել, որ օջախը հենց այս մարտիկ են, ովքեր քարոզում են այդ ամենը, եւ պետք է նախ օջախը վերացնել, հետո նոր փորձել բուժել դրա հետևանքները։ Շնորհակալություն եմ հայտնում հայտնաբանությունների համար, հավելյալ լրացուցիչ տեղեկություններ ունենալու պես մենք հաղորդենք դրանք մեր հեռուստադիտողներին, հետևենք գործի ընթացքին, որը արդեն շուրջ 1 տարի է դեռ չի ավարտվել, հույս ունենք, որ կավարտվի բացատրություններով եւ դրանք ձեզ կգոհացնեն եւ նմանատիպ դեպքեր մենք այլևս չենք արձանագրի։ Ես գոհացած կլինեմ, կներեք, ես գոհացած կլինեմ, եթե մենք ունենանք կայացած ոստիկանական համակարգ, իրավապահ համակարգ, որին մենք վերաբերվելու ենք հեղինակությամբ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում էինք Երևանի Պետհամալսարանի ուսանողական խորհրդի նախագահ Դավիթ Հապոյանի եւ փաստաբան Տիգրան Ղազարյանի հետ։